կռիվ կյանքի և արժանապատվության համար։ Պատերազմ, որը խաչեց մարդկային ճակատագրեր։ Իմ խաչը։ Կարծում եմ արդեն հայ ծնվել է, դա խաչ է, խաչով ես ծնվում արդեն։ Ու պարտավորությունը արդեն ի վերուստ գալիս ուսերիդ, որ պահես ու պահպանես այդ խաչը, արժանի լինես այդ խաչին, այդ խաչի զորությամբ առաջնորդվես։ За последнюю неделю она убила 80 наших солдат. Стреляет без промаха. Пленных не берет. Թեպետ եւ դերը այդքան էլ ընդգրկուն չէր, բայց եւ այնպես սցենարական, քանի որ նաեւ գիտենք բոլորս նկարված է իրական պատմությունների հիմքով, այդ ամեն ինչ ինձ շատ դուր եկավ, անկախ ամեն ինչից, ադրբեջանցի ես խաղում, չգիտեմ, հայ ես խաղում, թուրք ես խաղում եւ այլն, դե վերջին աշխատ դերասանի գործը արդեն իրոք ինձ հետաքրքրեց, շատ հետաքրքրեց եւ ես համաձայնեցի, սիրով ընդունեցի հրավերը ու չեմ փոշմանել, որովհետեւ հետաքրքիր է աշխատել այն մարդկանց հետ, ովքեր իրոք պրոֆեսիոնալ են, ովքեր իրոք գիտակից են, ովքեր գիտեն ինչ բան է կինոն, ինչ բան է կադրը։ Ես կարծում եմ, որ նմանատիպ թեմաներով ֆիլմեր շատ են պետք մեր ազգին, որովհետև վերջին հաշվով բոլորս էլ գիտենք, որ այս պատերազմում մենք հաղթանակած ենք դուրս եկել, ու այս հաղթանակը պիտի պահենք ու պահպանենք նաև այո նմանատիպ ֆիլմերը քարոզելու միջոցով, որովհետև արդեն վաղվա սերունդը կամ մյուս օրվա սերունդը, որ գալիս է, ինքը թեպետ եւ բայց լսում է դրա մասին, բայց եւ այնպես այսպիսի ֆիլմերը ցույց են տալիս հայի ոգու, հայի կորովի, հայի հաղթանակած լինելու, հայի չընկրկելու, հայի բազմաֆունկցիոնալ լինելու գաղափարը, ու համոզված եմ, որ քանի գնա սերունդները իրոք կկարողանան այս տեսակի ֆիլմերի միջոցով կարևորել ու գնահատել մեր ազգային պայքարի իրապես գաղափարը։ Ես համոզված լինելով եմ ասում, որ շատ պետքա նման ֆիլմերը մեր ազգին, ազգային ոգին բարձր պահելու համար մշտապես։ Ու փառք ու պատիվ Հրաչին Մեսրոպյան, Շավարշին Վարդանյան եւ մյուսներին, ովքեր մասնակցություն են ունեցել այս ֆիլմում, փառք ու պատիվ այդ մարդկան։ Սա, չգիտեմ, այսպես շան աշխատանք է, ոնց ասեմ, արյուն քրտինք թափել, այդ ներգրավված լինել, այդ ամեն ինչը լինելը, սա մեծագույն աշխատանք է, հոգու աշխատանք է, հոգու ու մտքի համատեղ աշխատանք է։ Это война, Жак Джан, война всего народа. И не имеет никакого значения, сколько тебе лет, мужчина ты или женщина. Потому что вопрос стоит так: быть нам армянам или не быть? Իմ խաչը։ Խնդրեմ բոլորիդ համեցեք, սիրով սպասում ենք ձեզ, ու համոզված եմ, որ ինչ որ կերպ, ինչ որ չափ կգնահատեք մեր կատարած աշխատանքը։ Սիրով սպասում ենք բոլորիդ։ Կան ֆիլմեր, որ մենք պարտավոր ենք դիտել ազգովի, որովհետև դա մեր պատմության մասին է, մեր կենսագրության մասին է, արցախյան ազատամարտի մասին է, այս պայքարի մասին է, որում դեռ մենք կանք ու պայքարում են։ Մի փոքր թույլ տվեք էգոիզմով հրավիրել եւ բոլոր նրանց, ովքեր որևի դիշեր post են պահել եւ ցանկություն ունեն պահել, տողան որ post-ի արժեքը տեսնի։ Հրավիրում ենք բոլորի հետ դիտելու Իմ խաչը ֆիլմը։ Ես քան երկար տարիներ աշխատել եմ, որպեսզի վերջին արդյունքը լինի լավը, կատարյալը, գրագետը ճիշտը սիրունը եւ մեր մասին։ Որակով գեղեցիկ ու ամենակարևորը մեր հայ տեսակի մասին պատմող ֆիլմ, որը կարծում եմ ձեզ դուր կգա։ Աշխատել ենք սիրով, սիրով էլ հրավիրում ենք։ Սիրով սպասում ենք։ Սուրն է հողը ազ, ու երդումը մեր, ու հավատն է զենքը մեր, իմ արծիվ ընկեր, մաղապարտ զինվոր են կոր, Սրբազան բակի, մեր սրտում խորույս է ազդեն, սահմանից ծանրի, ով սարպում ադավաճան է։ Իմ խաչը, դիտեք Մոսկվա կինոթատրոնում։